Հայ երկարվեստի երախտավորներից մեկի Հովանես Բադալյանի 85-ամյակը նրա զավակներն ու գործի շարունակողները անմահացրել են հասարակության դատին ներկայացնելով նրա կատարումները ամբողջացնող երկարանով և ձայնասկավարակով։ Գրքում 50-ից ավելի երգեր են, որոնք ժամանակին կատարել է հայ երկարվեստի լեգենդներից մեկը Հովանես Բադալյանը։ Այս ամենը հնարավոր էր դարձել նրա դստեր և թորնուիների ջանքերով։ Դահլիճում ցուցադրված տեսաֆիլմը շատերին տեղափոխեց բադալյանական կատարումների օրերը, իսկ նրա ընկերները, բարեկամները, աշակերտները խոսում էին նրա մասին որպես ազգային գործչի։ Իրանից ներգաղթելով Հայաստան, նա մեծ դժվարությունների ու արգելքների է հանդիպել խորհրդային միությունում, բայց հետ չի կանգնել և ամբողջ աշխարհում տարածել է հայ երգը։ Այսօր Հովանես Բադալյանի աշխատանքը շարունակում են նրա ուսանողները։ Արսեն Գրիգորյանը հիմնել է Հովանես Բադալյանի անվան հայ երգի դպրոց ու այստեղ սերունդներին է փոխանցում վարպետի մտքերն ու երաժշտական վաստակը։ Ժամանակին հայրս շատ աշխատեց այս ամեն ինչը շտկել, դպրոցներ ստեղծեց, ստուդիաներ ստեղծեց, բայց ցավոք սրտին նորից մենք հետ գնացինք, չեմ իմանում ինչն է պատճառը, բայց կարծում եմ, այո, այս գիրքը պետք է որ օգնի մեր երիտասարդներին, որ այդ ճաշակը մի քիչ զարգանա, և ես հույսով եմ, որ գոնե մեկ-մեկ կարող են վերցնել այդ ձայն երիզները, լսեն իրենց մեծերին, Ռուբեն Մաթևոսյան, Օֆելիա Համբարձումյան, Հովանես Բադալյան, պետք է սովորել մեծերից։ Բավականին մեծ աշխատանք է պետք, որպեսի ազգային արժեքները վերականգնվեն, ազգային ավանդույթները վերականգնվեն, և հետևաբար նույնը վերաբերում է ազգային երկարվեստին։ Այն ինչ որ կան այս գրքում և ձայնասկավարակում, այն երկերն են, ինչ որ պետք է մեր հասարակությանը, բայց թե այսօր ինչ է համատարած, մենք բոլորս էլ գիտենք։